Վանաձորյան օրերն ամփոփում է անցնող շաբաթվա հիշարժան իրադարձությունները։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում մարզկենտրոնի անցուդարձը դեկտեմբերի 5-ի դրությամբ։ Եվ այսպես ամփոփվել են Վանաձորի ներքաղաքային երթուղու սպասարկման մրցույթի 3 փուլերի արդյունքները։ Վանաձորի քաղաքապետարանի առևտրի և սպասարկման տրանսպորտը համակարգող բաժնի ղեկավարը խոսել է այս տարվա մրցույթին ներկայացված կազմակերպությունների ցուցաբերած արդյունքներից։ Խոսել է նաև տրանսպորտի սակագնի հնարավոր ցանկացումների մասին։ Երրորդ փուլի ամփոփիչ նիստով եզրափակվեց Վանաձորի ներքաղաքային երթուղու սպասարկման մրցույթը։ Հաշվարկվեցին յուրաքանչյուր փուլում մրցույթին մասնակցած կազմակերպությունների տրանսպորտային միջոցների ներդրված գնահատականներն ու ամփոփվեցին արդյունքները։ 1000 ժողովի յուրաքանչյուր անդամի կողմից ներդրված ընդհանուր գնահատականին գումարվեցին սեփականության ցուցանիշին համապատասխան լրացուցիչ միավորներ՝ 50%-ից ավելի դեպքում 0.4 միավոր։ Հիշեցնենք, որ հայտերի եւ փաստաթղթերի փաթեթների համապատասխանությունը ստուգող նիստը տեղի էր ունեցել նոյեմբերի 18-ին, իսկ երթուղայինների տեխնիկական զննման փուլը նոյեմբերի 26-ին և 27-ին։ Անդրադառնալով մրցույթի մասնակցությանն ու պատրաստվածությանը, Վանաձորի քաղաքապետարանի առևտրի և սպասարկման տրանսպորտը համակարգող բաժնի ղեկավարը նշեց, որ դրական տեղաշարժ է նկատում։ Որակը զգալի բարձրացել է, զգալի, բայց կային որոշ մեքենաներ, որոնք որ բավականին թերի էին, նրանք հիմնականում նրանց տարեթվերը հին են, որոնք որ մյուս տարվա ընթացքում պարտադիր ենթակայեն փոխարինման։ Մրցույթի ամբողջ ընթացքը եւ փաթեթների բացման փուլը եւ մեքենաների գնահատման փուլը եւ արդյունքների ամփոփման փուլը լրիվ անցեկացվել բաց, բոլորին հասանելի, բոլոր կազմակերպության հայտով ներկայացրած կազմակերպության ներկայացուցիչների տնօրինություններին տեղակապահվել, ցանկության դեպքում որ ներկա գտնվեն, բոլոր հասանելի լրատվամիջոցների կողմից նկարահանվել է եւ բոլորի աչքի առաջակատարվել է։ Ամենաշատ 22 տրանսպորտային միջոց էր ներկայացրել երկրորդ երթուղու, նվազագույնը 2-ական միկրոավտոբուս, 14-րդ և 20-րդ երթուղին սպասարկող ընկերությունները։ Առավելագույն 103.4 միավորով մրցույթը հաղթել և 4 տարով Վանաձորի առաջին երթուղու սպասարկման իրավունք է ստացել ՌԵՖ տրանս ընկերությունը, իսկ նրա մրցակից Տիկտի ՍՊ-ն հավաքել է 92 միավոր։ 72.6 միավորով նվազագույն ցուցանիշն արձանագրել է 5-րդ Բ երթուղին սպասարկող ԲԶ 11 կազմակերպությունը։ Ամփոփելով Վանաձորի ներքաղաքային 20 երթուղու այս տարվա մրցույթի արդյունքները, Էրնեստ Գևորգյանը նշեց, որ առաջիկայում անց են կացվելու նաև պայմանների և պայմանագրերում ներառվելի կետերի վերաբերյալ լսումներ, սա մրցութային մասից դուրս։ Ցանկացած ոլորտ աստիճանաբար արդիականացվում է, եթե պայմանագիր ունեցնենք 4 տարի առաջ, 4 տարի անցել է, մենք պարտավոր ենք ներառել այն կետերը, որոնք ոչ 4 տարվա ընթացքում համարել ենք, որ լրացուցիչ կարելի է ընդգրկել և բոլորը վերցված են օրենքի կետերով։ Իդեպ պայմանագրերի հնարավոր կետերից մեկի մասին մրցույթին դիմաց 21 կազմակերպություններից 16-ը տրանսպորտի սպասարկման դիմաց առաջարկել է 150 դրամ։ 100 դրամի սահմաններում ծառայություններ կառաջարկեն միայն առաջին, 5-րդ և 18-րդին սպասարկող կազմակերպությունները։ Առաջարկը առաջարկ, դա սակայն հաստատելու համար կանցկացվեն նաև բանակցություններ։ Եթե բանակցությունների միջոցով այս պահին չհամաձայնեցվեց, որ առայժմ նա շարունակվի 100 դրամով սպասարկել է, նոր մենք կդիմենք այդ քայլերի, կպահանջենք գնագովացման հաշվարկ, կկանչենք էքսպերտների, որոնք որ կհաշվարկեն և կներկայացնեն արդյոք 150-ը ռեալ է, թե ոչ։ Չեմ կարծում, որ քաղաքապետը այս պահին այս դրությամբ թույլ կտա, որ սակագինը բարձրանա ուղևորցի։ Հետագայում հնարավոր է։ Հերմինե Յավրյան, Արայն Ավակյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Դեկտեմբերի 3-ը հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օրն էր։ Սա ևս մեկ առիթ է անդրադառնալու մեր շրջապատում ապրող ու արարող հաշմված անձանց խնդիրներին։ Առաջարկվող տեսանյութը բազմաթիվ խնդիրներ ու պարտույտներ հաղթահարած աղջկա և հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովի գործունեության մասին է։ Լիլիթ Ղաբուզյանը 25 տարեկան է, հաշմանդամություն ձեռք է բերել 2 տարեկանից, սակայն նրա ուժեղ կամքը, ընտանիքի ու շրջապատի վերաբերմունքը երբեք զգալ չեն տվել այդ մասին։ 2011 թվականից մտել է հասարակական դաշտ, նախ որպես կամավոր, ապա նախաձեռնող, ունի տեսլական ու առաջնորդվում է իր կարգախոսով։ Յուրաքանչյուր մարդ իր արժանապատվությունը և բարոյականությունը պետք է պահպանի, կապ չունի, ինքը ունի հաշմանդամություն չունի և ցանկանայի ասել, որ մարդը եթե ուզում է ինտեգրվել հասարակություն, լինել հասարակության լիարժեք անդամ և ցանկանում է, որ իրեն բոլորը հարգեն, պետք է արժանապատիվ լինի և դրա համար որևէ նյութական արժեքներ հարկավոր չեն նրան։
Լիլիթ զբաղվում է քրեակատարողական հիմնարկներում գտնվող հաշմանդամների իրավունքների պաշտպանությամբ, համագործակցում է իրավապաշտպան կառույցների ու տարբեր հասարակական կազմակերպությունների հետ։ Դժվարությունների պակաս այս ոլորտում անկասկած չկա, սակայն Լիլիթը չի հանձնվում։ Գողության դեպքեր եղել, երբ որ մեկ տղայի դատապարտել էին, եւ նա ասում էր, որ գողությունը ինքը չկատարեց, այ իհարկե ծմա դատապարտյանների ինչի խոսքը վերաբերվում, եւ կարողացա մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի միջոցով եւ հանրային պաշտպանի գրասենյակի միջոցով կարողացանք այնպես անել, որ գործը կարճվեց եւ այդ տղային անմեղ ճանաչեցին։ Ցանկալի կլիներ հաշմանդամություն ունեցող անձանց համար ստեղծվեին համայնքային կենտրոններ, որտեղ նրանք կկարողանային զբաղվել իրենց սիրելի զբաղմունքով, մեծ զրույցում նշեց Լիլիթը։ Խոսելով հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներից, Լիլիթն ընդգծեց վերջիններիս հասարակություն ինտեգրման և զբաղվածության հարցը։ Եթե Հայաստանի Հանրապետությունը գոնե 10%-ով մաչելիություն ունենա շարժման ունեցող անձանց համար, կոնկրետ տեղաշարժման խնդիրներ ունեցող մարդկանց համար, կարծում եմ, որ նրանք ավելի ակտիվ կլինեին, քան հաշմանդամություն չունեցող մարդիկ, որ անդրադառնալով պետական մակարդակում հաշմանդամություն ունեցող անձանց տրամադրվող աջակցությանը, նշենք, որ Լոռու մարզային հանձնաժողովը 10 ուղղություններով աշխատանքներ է իրականացնում հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության, նրանց համար մատչելի պայմանների ստեղծման, զբաղվածության, սոցիալական ապահովության, վերականգնողական, բժշկական օգնության, հասարակության ինտեգրման, սոցիալական գործընկերության և հանրային իրազեկման ոլորտներում։ Հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանի տեղեկացմամբ տարեկան իրականացվում է 20 ծրագիր, 2016-ը հրճակվել է հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասար իրավունքների և հնարավորությունների տարի, ուստի և ծրագրերն են ընդլայնվում և օրենսդրական դաշտի արդիականացվում։ Տարբեր գործընկեր կազմակերպությունների միջոցով քայլեր են ձեռնարկվում նաև սոցիալական ձեռնարկությունների միջոցով լուծելու զբաղվածության խնդիրը։ Հաշմանդամություն ունեցող անձանց կենսամակարդակի բարելավում զբաղվածության խթանման միջոցով լայվ ծրագիր են, որը ասեմ, որ այս ծրագիրը բավականին իրազեկման մեծ դաշտ անցավ, հատկապես Լոռու մարզում, որովհետև գրեթե ամեն նիստի մենք այս ծրագրի տնօրենին հրավիրում էինք Ջինասարգի ծվային, և նույնիսկ հեռուստատեսության տարբեր ալիքներով նա ներկայացնում էր ծրագիրը, և ի շնորհիվ այս ծրագրի նաև Լոռու մարզում ստեղծվեցին երկու սոցիալական ձեռնարկություններ։ Խոսելով հասարակության, սպորտային և մշակութային կյանք ինտեգրվելու մասին, Վալերի Ջաղինյանը նշեց, որ վերջին շրջանում հաշմանդամություն ունեցող անձիկ բավականին լավ արդյունքներ են դրսևորում մարզական միջոցառումներում։ Այս գործընթացը խթանելու համար 2016-ի նախագծում բազմաթիվ առաջարկներ են ներառվել։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Այժմ լավուր մարզկենտրոնի հենց սրտից, տոնական օրերի խորհրդանիշ ու Վանաձորի հայքի հրապարակի զարդ տոնածառը պատրաստվում է ամանորին։ Նախապատրաստական աշխատանքները սկսվել են դեկտեմբերի 1-ից։ Վանաձորի քաղաքապետարանից տեղեկացել ենք, որ այս տարի և հայքի հրապարակը, և տոնածառը յուրօրինակ տեսք են ունենալու։ Տոնական օրերին բազմաթիվ անակնկալներ են լինելու։ Ինչպիսին է Վանաձորի մարզական ներուժը, ինչ հաղթանակներ ու խնդիրներ ունեն քաղաքի մարզադպրոցները։ Առաջարկվող տեսանյութը Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի մասին է։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի ենթակայության տակ գործում է 10 մարզադպրոց, 2 մարզական հասարակական կազմակերպություն, բռնցքամարտի մանկապատանեկան դպրոց, տարբեր մարզակումբներ, որտեղ 21 մարզաձևերով մարզվում է 3000-ից ավելի մարզիկ մարզուհի։ Մարզումների զուգահեռ են կացվում ֆուտզալի, սեղանի թենիսի, սամբոյի, ձյուդոյի, ազատմշամարտի, բռնցքամարտի, ծանրամարտի, մենապայքարային մարզաձևերի, ատլետիկայի, շախմատի, նարդու, լողի, սպորտային մարմնամարզության, ձմեռային մարզումների և ֆուտբոլի քաղաքային ու մարզական առաջնություններ։ Լավագույն մարզիկները մասնակցում և մեդալներով ու շնորհակալագրերով վերադառնում են հանրապետական, միջազգային, աշխարհի ու եվրոպայի առաջնություններից։ Բաժնի կողմից անցնող տարվա ընթացքում, ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս անց են կացվել ավանդական դարձած Լոռվա ձմեռ մարզադանահանդեսը, լավագույն մարզական ընտանիք մրցույթ, նախադպրոցական հաստատությունների ամառային սպորտլանդիա, մարզական փառատոն, համահայկական խաղերի ջահի փոխանցման արարողություն և այլ միջոցառումներ։ Հայկական 6-րդ ամառային խաղերում Վանաձորը թիմային հաշվարկով գրավել է 3-րդ տեղը և նվաճել 6 ոսկե, 8 հարձակ և 4 բրոնզե մեդալ։ Վանաձորի քաղաքապետարանի կողմից պատվոգրերով, մեդալներով և նվերներով բարբերաբար խրախուսվում են քաղաքի լավագույն մարզիկները, նրանցից 5 պատանի և 5 մեծահասակ տարվա ընթացքում թոշակ է ստանում։ Կազմակերպվում են նաև մեծարման երեկոներ։ Տարեկան կտրվածքով կազմակերպվող սպորտային միջոցառումների և մարզադպրոցների պահպանման համար համայնքային բյուջեից այս տարի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնին հատկացվել է 315 միլիոն 420 հազար դրամ։
Խոսելով տարվա հաղթանակներից ու ձեռքբերումներից, Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանն ընդգծեց Վանաձորի 3-րդ տարին անընդմեջ լավագույն մարզական քաղաքի կոչման արժանանալու փաստը։ Գևորգ Մացակյանը նշեց նաև, որ սպորտի ոլորտում հպարտանալու շատ առիթներ ունենք։ Տարվա արդյունքները եթե ամփոփում ենք այս 10 ամիսների կտրվածքով, կարելի ասել գոհացուցիչ չեն։ Ուրեմն ունենք Եվրոպայի չեմպիոններ, փող չեմպիոններ, աշխարհի փող չեմպիոններ, միջազգային մի շարք մրցաշարերի հաղթողներ, Հայաստանի Հանրապետության հաղթողներ։ Ընդհանուր առմամբ սպորտային կյանքը Վանաձորում, սկսած մասսայական միջոցառումներից, անհատական մարզաձևերից, կարելի է համարել բավարար։ Ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետը խոսեց նաև մարզադպրոցներում առկախնդիրների, մասնավորապես շենքային անբարենպաստ պայմանների, ջերուցման ու գույքային հագեցվածության հետ կապված դժվարությունների մասին։ Կան մարզադպրոցներ, որոնք լրիվ գույքով ապահոված են, ասենք շախմատի մարզադպրոցը, մեր մենապներ, մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցն է, ու այսօր մարզադպրոցների շենքային պայմանները, եթե նայում ենք, մենք մեր ծառամարդի մարզադպրոցը այսօր ուրեմն հիմնանորոգման կարիք ունի, ասենք որ ավականունիստով հաստատված է լրիվ նախագծանախահաշվարկային աշխատանքներով, ասենք այն գումարը մոտ 36 միլիոն ու կես դրամի գումար, որը պետք է տրամադրվի մարզադպրոցի հիմնանորոգմանը։ Մենք սպասում ենք երևի գումարներ լինելու դեպքում անպայման երևի հաջորդ տարի կսկսվի նաև այդ աշխատանքները մարզադպրոցի հիմնովին վերանորոգումը։ Տարեվերջին նախատեսվում է ամփոփել մարզական տարին և ընտրել 10 լավագույն մարզիկ մարզուհիներին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Շարունակում ենք մարզական թեման։ Ամփոփվել են Հայաստան Մարզական Միության Մարզապալատի հիմնադրման 40-ամյակին նվիրված առաջնությունների արդյունքները։ Անցեկացվել նաև բասկետբոլի 2000-2001 թվականների ծնվածների առաջնություն։ Ստեփան Սարգսյանի անվան մարզադպրոցի բռնցքամարտի պատանեկան մրցաշարի եզրափակիչ մարտերն են։ Այսպիսով ավարտվում են նոյեմբերից սկսված ազատմշամարտի, սամբոյի, ձյուդոյի և բռնցքամարտի պատանեկան մրցաշարերը, նվիրված Հայաստան Մարզական Միության Մարզապալատի հիմնադրման 40-ամյակին։ Մրցումներին մասնակցում էր ոչ միայն Լոռու մարզի, այլ նաև Հայաստանի տարբեր մարզական կազմակերպությունների մոտ 500 պատանի մարզիկ։ Մրցումներն անց էին կացվում անհատական և թիմային պայքարներում։ Անհատական պայքարում մրցանակային տեղեր գրաված մարզիկները պարգևատրվեցին մեդալներով և պատվոգրերով, իսկ թիմային մրցապայքարում գավաթակիր դարձավ օլիմպիական հերթափոխի մարզադպրոցի ազատմշամարտի թիմը, սամբոյի, ձյուդոյի և բռնցքամարտի մրցաշարերի հաղթող դարձան տանտերերը, Ստեփան Սարգսյանի անվան մարզադպրոցի թիմերը։ Ունեցել են Եվրոպայի պատանիներ 3 մեդալակիրներ, 2 երկրորդ տեղ, 1 երրորդ տեղ, որը որ կպարգևատրվեն այսօր այս մրցաշարում։ Նույնը այս երեխաները պատրաստվում են այդ ռեզուլտատներին գնալու Եվրոպայի աշխարհի առաջնությունները։ Մրցումների ընթացքում հուշանվերներով պարգևատրվեցին Եվրոպայի բռնցքամարտի կրտսեր տարիքի առաջնության մրցանակակիրները։ Հայաստանի 12 ներկայացուցիչներից մրցանակային տեղեր և արծաթե մեդալ նվաճել էին 3 լոռացի մարզիկներ՝ 59 կիլոգրամ քաշային կարգում Կարեն Ստեփանյանը և 42 կիլոգրամ քաշային կարգում Արթուր Շախբազյանը, իսկ 40 կիլոգրամ քաշային կարգում Սերգեյ Սարգսյանն արժանացել էր բրոնզե մեդալի։ Մրցաշարի ավարտին Եվրոպայի առաջնության հաղթողներին հուշանվերներ հանձնեցին օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Եվրոպայի չեմպիոն Հրաչիկ Ջավախյանն ու Բաղդասար Սարյանի եղբայրներ մարզակումբի մարզիչ Արմեն Պապիկյանը։ Իսկ Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցում անցերկացվել բասկետբոլի 2000-2001 թվականների ծնված պատանիների և աղջիկների բաց առաջնությունը։ Մասնակցող թիմերը ջանում էին զբաղեցնել պատվավոր առաջին տեղը։ Առաջնության ավարտին պատվոգրերի և պարգևների արժանացան առավել աչքի ընկած թիմերը։ Զբաղվում եմ բասկետբոլով, շատ եմ սիրում այդ սպորտը, մասնակցել եմ շատ մրցումների։ Եվ սա մարզային մրցումներն է, որը կազմակերպված է Ալբերտ Ազարյանի կենտրոն համալիր մարզադպրոցի կողմից, և ես մասնակցում եմ ներկայացնելով կենտրոն համալիր երկրորդ թիմը։ Աղջիկների պայքարում առաջին տեղը գրավեց կենտրոն 1 թիմը, երկրորդը կենտրոն 2-ը, իսկ երրորդ տեղում Տարոն թիմներ։ Տղաների մրցապայքարում արդեն առաջին տեղը գրավեց կենտրոն առաջինը, երկրորդը Տարոնի թիմներ, իսկ երրորդ տեղը գրավեց Տաշիրի թիմը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Թողարկման հաջորդ տեսանյութը Վանաձորի տարազի մասին է։ Վանաձորյան օրերի նկարահանող խումբն ուսումնասիրել է ավանդական հագուստի առանձնահատկությունները։ Տ
Տարազը կենցաղի և մշակույթի ավանդականության բնութագրվող տարերից է։ Մարդու ցեղային սեռական պատկանելությունը ցույց տվող հասարակական նշանակությունը բնութագրող խորհրդանիշ։ Ավանդական տարազը կայուն հատկանիշներով արտացոլում է տվյալ ժողովրդի մշակութային ինքնատիպությունն ու ազգային խառնվածքի առանձնահատկությունները։ Այն կազմված է ներքնազգեստից, վերնազգեստից և գլխի հարմարանքներից, ներառում է ինչպես հագուստը, գլխանոցը, այնպես էլ դրանց լրացնող արտուզարդը։ Հայկական տարազի մեջ գերակշռում են 4 տարեկների գույները, արտահայտում են երկրի սևությունը, ջրի սպիտակությունը, օդի կարմիրը և հրոդեղինը։ Ծիրանին խորհրդանշում է խոհեմություն և ողջախոհություն, կարմիրը արիություն և մարտիրոսություն, կապույտը երկնավոր արդարություն, իսկ սպիտակը մաքրություն։ Անադառնալով մեր տարածաշրջանի առանձնահատկություններին, պարզեցինք, որ Վանաձորի տարազի մասին շատ քիչ տեղեկություններ կան։ Վանաձորցի տարազագետ Մարտուհի Սարգսյանը, ով մեկ տասնյակից ավել ուսումնասիրում է այդ ոլորտը, իր տիկնիկների հագուստներում վերարտադրում է պահպանված տեղեկությունները։ Յուրաքանչյուր տարազ ստեղծելիս Մարտուհի Սարգսյանը, ինչպես ինքն է ասում, օգտվում է մակրամաքուր աղբյուրներից, երկար ուսումնասիրում է բոլոր տվյալներն ու վերարտադրում ամենաճիշտ պատկերը։ Իմ ուսումնասիրություններից երևացել է ինչ-ինչ անի, Պատրիկի, Հացունու, այս մեծ մարդկանց, այս պրոֆեսոր մարդկանց, որ գործից ավելի բանիմաց մարդկանց, ես ընդհանրապես վստահում եմ բոլոր աշխատանքները, բայց մի տարազը ստեղծելու համար պիտի ինչքան հնարավոր է, ինչքան նյութեր կարելի, 5-6 աղբյուրից պիտի օգտվեմ, որ ամենամաքուրը, մակրամաքուրը ստանալու համար։ Տիկնիկագործ տարազագետ Մարտուհի Սարգսյանի աշխատանքներում ներառված են Արևմտյան Հայաստանից մինչև Արևելյան Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի ավանդական տարազները։ Տիկնիկները ներկայացված են և բանվորի և մեծահարուստների կերպարներով։ Լավաշը ձեռքին տիկնիկը խորհրդանշում է հայազգի հյուրընկալությունը, մանկաղն ու պահը ձեռքին տղամարդիկ աշխատող ու արարող ուժն են։ Մեծ ուշադրություն է հատկացված նաև հայ ավանդական ընտանիքի գաղափարին։ Ամուսնացած կանայք չխոսքան են եղել մեծերի հետ, տան մեծերի հետ, նաև տղամարդկանց հետ անպայման բոլորի բերանները կապված է եղել, նաև սպիտակ շորը։ Խնապանդը հենց սա է, խնապանդը կարող է հենց լորվա մեր բարբարի մեջ է, ու նաև կիսաշրջած գեստը միշտ էլ այդպես չի հնչել, համոզված եմ, ես չգիտեմ ուրիշ տեղ ինչպես է հնչել, բայց լորվա մեր սովորությունների մեջ, մեր բառացանկում լեհին է կոչվել, կիսաշրջած գեստը կոչվել է լեհին։ Տարազագետը իր աշխատանքներում ներկայացրել է Վանաձորցի տղամարդու և կնոջ մեկական ավանդական տարազ։ Վանաձորի տարազին նմուշ պատրաստելիս Մարտուհի Սարգսյանը հիմք է ընդունել արդեն ամուսնացած կնոջ կերպարը։ Աշխատանքները Վանաձորի, կոնկրետ Վանաձորի մասին դեռ ավարտված չեն, որովհետև ես դեռ պատրաստ չէի, բայց ունենք աշխատանքներ կնոջ տարազը Վանաձորի և տղամարդու տարազը։ Տղամարդու տարազը շատ նման է այս տարազին, որովհետև հարևան գյուղից է, ուղղակի այստեղ մի քիչ մենակ Չերքեզին է տարբեր, Չերքեզին ավելի կարճ է Վանաձորցու ու ավելի լայն, մի քիչ մորթիապատ է, գոտին արծաթե գոտի է, գլխանոցը ոսկեդրամներով, կարմիր գլխանոցով, տարբերությունը ուրիշ տարազների հետ, օրինակ Թիֆլիսահայը, Գյումրեցին, այլ տարազներ դուք տեսնում եք, սպիտակ գլխաշորերով են, իսկ Վանաձորցին ունեցել է գունավոր գլխաշոր, այսինքն սպիտակի վրա կարելի էր դա ունենալ։ Տարազագետի հետ զրույցում վերջինս ներկայացրեց, թե ինչպիսի աշխատանք է իրականացնում նա։ Շանյակներով պիտի կարվի անպայման ներշնացվեստը, մի բան էլ ասեմ, ուրեմն բոլորովին էլ էս տակի կարերը չի երևում, արդեն կարված կարերը չի երևում, բայց պիտի այնքան մաքուր լինի, ոչ մի թել պիտի դուրս չմնա, որ միևնույն է, չի երևալու, բայց չի էլ այդպես չպետք է մնա։ Տիկնիկի վրա ցույց տամ, թե ինչպես է հագցվում, հա։ Հագցնելուց հետո պիտի անպայման այս ծայրերը հավաքվի, այսպես պիտի հավաքվի, կարող ենք այսպես էլ թողնել, չի խանգարում աշխատանքին, նաև պետք է հագցվի գուլպաները, գուլպաները իհարկե էստոտիկների համար գործելը շատ դժվար է ինձ համար, մեծ տիկնիկների համար խամաճիկների հնարավորություն կա, փոքր շուղերով մի կերպ գործվում է, բայց այս տիկնիկների համար ուղղակի բրթյաթելով փաթաթում ենք մի քանի նախշերով, ու տրեխները պիտի անպայման լինի, կտորը կանաչ գույնով է, նրա վերնարազգեստը պատրաստված չէ, բայց նաև տակից հարմարեցրել են կարմիր գույները, որ
ավելի գեղեցիկ լինի, ավելի մնալու։ Մարտուի Սարգսյանը նշեց, որ տիկնիկները եւ տարազները պատրաստելու համար շատ մեծ աշխատանք է տարվում։ Պատրաստելիս իհարկե առաջ են գալիս որոշ խնդիրներ, բայց ամենակարևորը ըստ տարազագետի տիկնիկների մշտական հանգրվան գտնելու խնդիրն է։ Վաշե Մատինյան, Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորյան օրերի շաբաթն այսպիսին էր, ձեզ ուզող հարցերի մասին զանգահարեք կամ գրեք մեզ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, մնացեք խաղաղությամբ։